Ողջույն հարգելի գործընկերներ, սկսում ենք Ալաշկերտի գլխավոր մարզիչ Ալեքսանդր Գրիգորյանի եւ թիմի դարպասապա Օգնեն Չանչարևիչի նախախաղային ասուլիսը։ Նախ խոսենք դարպասապայի հետ, որպեսզի պատրաստվի մարզմանը, խնդրեմ ներկայանալ եւ ուղղել ձեր հարցերը։ Արսեն Բարսեղյան, հարց հետևյալն է. Ինչպիսի տրամադրվածություն կա վաղվա խաղի հետ կապված, կարևոր խաղը, եւ արդեն տեղյակ ենք, որ մի քանի առաջատար ֆուտբոլիստներ, ինչպես նաեւ մրցակցի թիմից երկու դարպասապա վաղը չեն լինելու իրենց մրցակից թիմի հետ, ինչ կասի դրա մասին դարպասապահը։ After the first game we know more about Rangers and like I think we don't scare from that team. We see his weak and good points and we have very active result and I think we can make something tomorrow. I don't know, but I feel we can. I believe in this team. After this game against Kairat, where we win 3-2, and the way how we play and how the people on the stadium support us, I think tomorrow will also help us and we make this big victory. Թիմում շատ լավ տրամադրություն է տիրում, առաջի խաղից հետո Rangers-ի հետ ավելի լավ ենք ծանոթ, գիտենք մրցակցի ուժեղ եւ թույլ կողմերը, ինչը նաեւ քննարկվել է բնականաբար մարզչական շտաբի հետ։ Այսինքն լավ տրամադրություն է տիրում, մասնարարպես Կայրատի հետ հաղթական խաղից հետո էլ ավելի լավ տրամադրություն է հիմա Ալաշկերտում, մենք հավատում ենք մեր հաջողությանը, մենք տեսանք, որ կարող ենք հաղթել Կայրատի պես ուժեղ թիմերի, մենք տեսանք ֆուտբոլասերի աջակցությունը, ինչը շատ կարևոր էր մեզ համար, եւ այդ ամենը հաշվի առնելով վաղը թե երկրպագուների աջակցությամբ, թե եւ մեր լավ պատրաստվածության եւ լավ տրամադրվածության շնորհիվ ակնկալում ենք, որ կարող ենք այս մեծ հաղթանակը պարգևել հայ ազգին։ Հարցեր դարպասապային։ Վնասվածք ունի մյուս դարպասապա Դավիթ Յուրչենկոն եւ հիմնական մեծ ծավալի աշխատանքը հենց իր վրա է, մի քանի խաղ արդեն անընդմեջ մեջ խաղում է, թեկուզ դարպասապայի դիքում կա ինչ-որ ֆիզիկական պատրաստվածության պակաս կամ չգիտեմ հոգնածություն։ Our other goalkeeper David Yurchenko is injured, and because of that, you every game in a row, so five I don't know games in a row, you play in first 11. So can it cause any problems, so fatigue or something? No, it's not so easy. I need to be. I swear. But in that moment, we cannot do nothing else. We need to go through this because David received this injury, and I hope he will get well soon and fast, because of this is like my older brother. We do a lot of things together, and he do a lot of things for Armenian national team, and I respect him so much, because I have also 32 years old, but we together make a good team. It's not like դարպասապահ Դավիթ Յուրչենկոն վնասվածք ունի, եւ բայց միևնույն ժամանակ ընդգծում է Օգնենը, որ շատ կարեւոր է, որպեսզի Յուրչենկոն շուտ շարք վերադառնա, որովհետեւ ոչ միայն այստեղ մրցակցություն է ծավալված Ալաշկերտում, այլեւ շատ լավ հարաբերություններ ունեն երկու դարպասապահները, կոնկրետ Օգնենը շատ մեծ հարգանք է տածում Դավիթ Յուրչենկոյի նկատմամբ, որը նաեւ մեր ազգային հավաքականի հիմնական դարպասապահն է, եւ հենց այդ երկուսով նրանք փորձում են այդ դիրքը ամուր պահել, այլ ոչ թե մտածում են ավելի շատ մրցակցության եւ իրենց մեկնարկային կազմում տեղ ունենալու մասին։ Անցած խաղում, առաջին խաղում, երբ գոլային դրվագը եղավ, իմ աչքին այդպես երևաց, որ հնարավոր էր այդ գնդակը, եթե դու ժամանակին դուրս գայիր, հնարավոր կներ այդ գնդակը փրկելու, բայց մի պահ ուշացրի եւ գրանցվեց գոլ, էլի կմեկնաբանես այդ պահը։ So when we conceded against Rangers, there was an impression that you stayed on the line too long. You know, can you like comment on this episode? It's like not like mistake, but it's when you are on the pitch, it's like 1 or 2 second decision. In first decision, we were all of us think it's offside. You know, after that, I think Boris will cut, and in moment that I want to go out, Morelos striker already have a ball under his leg. You know, if I
go out, I think maybe he will shoot over me. And I tried to stay in back and pick up some time to another players come. And I think I took a great position, but his strike, it's not like good strike, is that is lucky. The ball go under me, and that's all. Այդպեսի դրվագներում ընդհանրապես միլի վարկյաններն են հարց լուծում եւ կարող էր իհարկե մի քանի որոշում կայացնել, բայց նախ թվում էր թե խաղից դուրս վիճակ կա, այնուհետեւ սպասում էր որ Բորիսը կարողանա կադիոն փակել հարցակողին, հետո էլ որոշեց դուրս գալ, որովհետեւ կարող էր կախել դարպասապայի վրայով, փորձեց ավելի շատ ժամանակ շահել, որպեսզի պաշտպանները հասնեն եւ վնասազերծեն հարցակողին, գոլի դրվագնել հարվածեց, այնքան էլ լավ չհարվածեց եւ ինչ որտեղ բախտի գործոնն էլ խաղաց, որ այնուամենայնիվ հնդակը դարպասում հայտնվեց։ Սպասիբո Օգնեն, շնորհակալություն եք ակնկալում եկել թե performance training։ Չեմպիոնների լիգայի վերակավորման առաջին փուլի Քոնասկի նոմացի խաղից առաջ մարզի չնշեց, որ պոզիտիվ պետք է տրամադրվենք։ Պոզիտիվ տրամադրվել ենք բոլոր խաղերում, թե Կայրատի խաղից առաջ, թե Շերիֆի եւ թե Այժմ, բայց գիտենք, որ այս խաղից առաջ մենակ պոզիտիվությունը բավարար չի, ինչա պետք մեզ Rangers-ի արգելքը հաղթարելու համար, որովհետեւ մենք էլ բոլորի հետ միասին ցանկանում ենք դա։ Перед матчем с валийской командой вы отметили, что нужно настраиваться позитивно. Этот позитивный настрой и на поле, и вне поля присутствовал в предыдущих матчах с Шерифом, Кайратом. Но, возможно, уже с этим соперником одного позитивного настроя будет недостаточно. Что еще будет нужно нам для того, чтобы достичь успеха? Нам нужно правильно сыграть. Это совершенно однозначно. То есть нужно правильно выбрать тактику, индивидуальные задания для игроков. И, конечно, нам нужна самоотдача больше, чем в какой-либо предыдущей игре. Պետք է ճիշտ մարտավարություն ընտրենք, ճիշտ ֆուտբոլիստների ընտրություն կատարվի իհարկե, եւ մաքսիմալ պետք է տրամադրվենք, մաքսիմալ նվիրվածություն է մեզ պետք լինելու խաղադաշտում, շատ ավելի շատ, նույնիսկ միգուցե քան բոլոր նախորդ հանդիպումներով։ Կարծիքներ են հնչում, որ առաջին խաղում խնդիրը ոչ այնքան խաղի որակի մեջ էր, որքան հոգեբանության, որովհետև Ալաշկերտի մոտ կարծեք թե հեղինակության սինդրոմը չէր կարողացել կոտրել, իսկ դա մարշչի խնդիրն է։ Երկրորդ խաղին թիմը ինչպես է տրամադրվելու, արդեն տանն է խաղում։ Журналист отмечает, что в первой игре у нас не столько были какие-то игровые проблемы, сколько проблемы психологического плана. Может быть, была проблема синдром, так называемого, именитого соперника. Что нужно сделать, чтобы избежать этого в ответной игре? Может быть, у него был синдром именитого соперника. Может быть, мы разные игры смотрели. Может, он так переживал, что свои переживания перенес на игру команды. У нас не было никакого синдрома именитого соперника. Մարզի չնշում եմ, որ այդպիսի ինչ-որ սինդրոմի, այսպես ասած, մասին խոսելն ավելորդ է, մենք դուրս էինք եկել մաքսիմալ պայքարելու, ինչը եւ արեցինք, եւ այդպիսի բան չի նկատվել։ На первый вопрос я девушке отвечаю, что он перекликался со вторым вопросом, да, то есть положительного результата можно добиться за счет правильно выбранной тактики и максимальной самоотдачи. Если коротко ответить на этот вопрос, то получается первый и второй вопрос одинаковые. Վերադառնալով առաջին հարցին, նշենք, ну, նման էր նաև մյուս հարցին, այն առումով, որ ինչը կարող է, ինչի հաշվին կարող ենք վաղահաղթել, նվիրվածության, ճիշտ ընտրած մարտավարության, հիմնականում այդ գործոնների հաշվին։ Հետաքրքիր է, քանի որ մրցակցի կազմում 5 ֆուտբոլիստներ չեն ժամանելու Հայաստան, դա փոխել է ծրագրերում ինչ որ բան։ Поменяло что-то ли в наших планах, поменял ли что-то в наших планах тот факт, что некоторые игроки соперника не смогут приехать в составе Rangers Ереван? Дело в том, что те игроки, которые не смогут приехать, из них 3 человека это игроки стартового состава, которые играли с нами там в Rangers. Да? Но дело в том, что клуб Rangers имеет такую ротацию состава, что, я извиняюсь, 4 человека вместе с вратарем, да, те, которые играли, они не смогут принять участие. Я по фамилиям не перечисляю, потому что вам это неинтересно будет. Вот, мы знаем, кто не приедет.
И я хочу сказать, что там есть равноценные замены. Вот. Самое главное, что у них приезжает основной нападающий Морелос, Хаджи, основные нападающие. У них приезжает полностью вся средняя линия, основная Арибо, десятый номер, забыл фамилию, и добавляется игрок основной сборной Финляндии Камара, который отбывал дисквалификацию. У них также в составе основные два центральных защитника, поэтому я не вижу у них никаких проблем. Но мы как бы мы знаем, каким составом они выйдут, мы знаем, как они будут играть, поэтому здесь все будет зависеть от того, как мы это все, что мы знаем, реализуем. Այո, մարզիչը պատասխանելով արդյունարձին նշում է, որ կան կորուստներ մրցակցի կազմում, մասնավորապես մեկնարկային կազմի 4 ֆուտբոլիստներ չեն լինելու ըստ մեր տեղեկությունների, բայց միևնույն ժամանակ Rangers-ում կան հավասարազոր փոխարինողներ, առաջատարներից նույն Մորելոսը, Հաջին, կիսապաշտպանությունը ամբողջ լինելու է պաշտպանության կենտրոնական ֆուտբոլիստները, նաև վերադառնալու է վրակազերկումից հետո Ֆինլանդիայի հավաքականի կիսապաշտպան Կամարան, այնպես որ տենց լուրջ խնդիրներ դժվար թե ունենա մրցակիցը կազմի ընտրության հարցում, բայց միևնույն ժամանակ մենք ունենք այդ տեղեկությունները մեզ մոտ, գիտենք թե մոտավորապես ինչ կազմով է խաղալու մրցակիցը, Rangers-ը, և արդյունքը կախված կլինի նրանից, թե ինչպես մենք այդ տեղեկությունները կարողանանք օգտագործել։ Առաջին խաղում Ալաշկերտի գործողություններում հարձակման գծում սրությունը բավականին քիչ էր։ Հիմա խաղում ենք սեփական արկի տակ երկրպագուների աջակցության ներքո։ Արդյոք Ալաշկերտը կփորձի առաջ մեկնարկային րոպեներին գոլ խփել եւ այդպես անակնկալի մատուցել մրցակցին։ Первые игре немного не хватало остроты в атаке Алашкерту. Будем играть дома при наших зрителях. Будет ли мы попытаемся либо забить быстрый гол, сыграть в атакующий футбол и облегчить нам задачу? Завтра увидим. Все. Ամենիշկ տեսնենք. Վերջին հարցը։ Վերջին հարցը կա, ամենը հաջողություն ենք մաղթում եւ միայն հաղթանակ դա կարեւոր է բոլորիս համար։ Շնորհակալություն։ Աբեդ ժնայ։